Այսօր Հայաստանի Հանրապետության ոստիկանության օրն է, 95 տարի հանցավորության դեմ պայքարի և հասարակական կարգի պահպանման առաջին գծում։ Ոստիկանի մասնագիտական տոնը նշվեց հանդիսավոր պայմաններում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանի գլխավորությամբ ոստիկանության կոլեգիայի անդամները, ոստիկանության բարձրաստիճան սպաները, վետերաններն ու հյուրերը հարգանքի ու երախտիքի տուրք մատուցեցին հայ ոստիկանների բոլոր սերուններին, ծաղկեպսակներ դնելով և Արամ Մանուկյանի և իրավակարգի զինվորի հուշարձաններին։ Տոնական օրը շարունակվեց հանդիսավոր նիստով։ Քայլերքի ընչունների ներքո դահլիճ բերվեցին Հայաստանի Հանրապետության և ոստիկանության դրոշները։ Հրապարակվեց Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի ուղերձը։ Ոստիկանության մի խումբ աշխատակիցների Հանրապետության նախագահի կողմից հանձնվեցին պարգևներ։ Ոստիկանության օրվա կապակցությամբ շնորհավորանքի խոսք ասաց և ոստիկանության աշխատանքը բարձր գնահատեց Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Տիգրան Սարգսյանը։ Գործընկերներին շնորհավորանքի ջերմ խոսք հղեց ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը։ Մենք վերցրել և կրում ենք այն լավը, որ թողել են մեր ավակները։ Նաև փորձում ենք շտկել, լրացնել բաստողումները, անել ավելին։ Մասնագիտական տոնի արդիվ ոստիկաներին շնորհավորեց և պարգևներ հանձնեց ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանը։ Ոստիկանության տոնի կապակցությամբ շնորհավորանքներ և խրախուսանքներ եղան Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի, գլխավոր դատախազի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության պետի, պաշտպանության և արտակարգ իրավիճակների նախարարների կողմից։ Տոնական հանդիսությանը մասնակցում էին և պարգևների արժանացան համակարգի 95-ամյա վետերաններ Շուշի Գրիգորյանն ու Ավետիք Հակոբյանը, 89-ամյա Նիկոլայ Մելիքջանյանը։ Ոստիկանության պետի կողմից պարգևատրվեցին նաև համակարգի մի խումբ լավագույն աշխատակիցներ։ Ոստիկանության տոնը հանդիսությամբ նշեցին պետական պահպանության գլխավոր վարչությունում։ Միջոցառմանը մասնակցում էին նաև Հանրապետության սահմանների պաշտպանության ժամանակ և ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված պետական պահպանության աշխատակիցների հարազատները, վետերաններ։ Պետական պահպանության աշխատակիցներն ու զոհվածների հարազատները ծաղիկներ դրեցին զոհվածների հիշատակը ավերժացնող հուշակոթողին։ Պետական պահպանության գլխավոր վարչության պետ Ռոմա Մկրտումյանն այնուհետև զրուցեց զոհվածների հարազատների հետ, վստահեցրեց, որ իրենք միշտ նրանց կողքին են։ Ոստիկանության 95-ամյա տարեդարձին նվիրված միջոցառման երկրորդ մասը նիստերի դահլիճում էր։ Ընթերցվեց ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի ուղերձը, այնուհետև պարգևներ հանձնվեցին ոստիկանության պետի հրամանով խրախուսվածներին։ Հավատքով ուժով ամուր կանգնած ես լեր Եվ խիզախությամբ գիշեր թե ցերեր Քո երկրի պաշտպանն ես միշտ հայ ոստիկան Կյանքը անդադար վտանգվում է ձեր Սիրտը անդադար բաբախում է ձեր Չեք տանի որ եթեք հայամգի Նարից աչքերից ածնքեր հասի Դեպի վեր միշտ հիշի Ոստիկան ես ոստիկան պահապան ես դու մեր տան հզոր ամուր ես մեր կանգնած ես դու զաբապն ես ոստոտան Ոստիկան ես ոստիկան պահապան ես դու մեր տան հզոր ամուր ես մեր կանգնած ես դու զաբապն ես ոստոտան Չեք տանի որ եթեք հայամգի Նարից աչքերից արցունքներ հոսի Դե
ձեր պարսիր, ուսրտում խոմիչ դիշի։ Ոստիկան ես, ոստիկան, բահաբան ես, դու մեր տան, զոր ամուր ես, մեր կանգրած ես, դու զաբապն ես, ասուտան։ Ոստիկան ես, ոստիկան, բահաբան ես, դու մեր տան, զոր ամուր ես, մեր կանգրած ես, դու զաբապն ես, ասուտան։ Bahabanes du mertan, zora mures mekan nazes, du zalaknes asotan, postikan es postikan, bahabanes du